քին تاکնված ու լրտեսին շփիոնին անգլենով սպայ այսօրվա մելնյութ օրգանապես շատ քելերով կապված են նախորդ մեր քարոզախոսության հետ որ վերնագրել էինք երբ թշնամին ներսից է որի մեջ հանգամանորեն ներկայացեցին ներքին թշնամու էությունը Եթե մի շարք օինակներ ելեցինք թե մեր ազգի անցած պատմությունից եւ թե նաեւ սուրբ գրային օինակներով քննարկեցինք, ինչ են նշանակում ներքին ճշտամի։ Այս բաների իմանալուց հետո պետք է դասեր քաղվեն։ Մանավանդ պատմությունը, եթե ցույց է տվել, որ ինչ ավերներ են դրանք բերել, պետք է դասեր քաղվեն։ Ավաղ, պիտի ասենք, որ, որ ոչ միայն դասեր չեն քաղվել, նույն ձևով շարնակվում են հիշու՞մ եք Տիգրան Մեծի ворդին իր հոր դեմ abstambեց անցյալնական այդ մասին խոսեցինք արշակունիների թակավորությունը 500 տարվա էր կարող էր շատ ավելի երկար տևել բայց ի՞նչ տեղ ունեցավ թշնամին արտակին թշնամին օգտվեց ներքին թշնամու դավադրություններից դավաճանություններից հայ թագավորներին սپانեցին, պապ թագավորին, վարազդատին եւ ի վերջո ամբողջ թագարությունը դաշնเวծ ռոմեացիների եւ պարսիկների միջով։ Այս օրերում դավադրաբար իշխանությունը տապալելու դավաճանական քայլեր են կատարվում։ եւ նախքինում Իշխանական կերակրատաշտից լափած, երկիրը թալանած, բայց հիմա կարոտախտով սпасող, իրեն ձերքում այդ բանը հիմա չկա, չէ՞։ Զրկված են պատեհապաշտներ, որոնք ժողթի կողմից ատված են, մերժված են, անիցված են։ Կարող ենք ասել՝ վայ քաղաքական գործիչներ, շահամոլ եւ փարասել։ Ամբիցիոս, փարասեր են սրանք մի խրտվիլակի էլ իրենց միասնական տեխնացուն են կարքել որին շատ համապատասխան իդեյությունը անուն է տրված իդիոտին որ շորթի կանքին դեմ, դեմ են գնում ճշտամին ներսից է դասեր չեն քաղել ներսից է այսինքն ազգի միջից է եւ ոչ միայն հայաստանում օրինակ ասենք մոսկվայում ինքնակոչ Հայ Մայքի ղեկավար կառխված մեկը համազվանեց, ինք իրեն կարկել է, որ իր боսերին, նախքին боսերին հաջող լինելու համար ցույցերին ուզուն կազմակերպեր, աչու ձախ հնկավ հազիվ 21 հոկու հարམ་արացեց, որ բերի ցույցի, հետո պարզվեց, որ դրանից վեցը տեղյակ չէին ու ընեն եկել։ Ի վերջո հայտարար եղան։ Նույն կերպով Լոս Անջելոսում Որոշ պատեհապաշտը մարտիկ փորձում են դավադրաբար պառակտել։ Երբ որ հեղափոխությունը եղավ, այնքան ողքեվորված էին։ Ջահակիրներն էին այստեղ հանդիսանում հեղափոխության։ Եվ մեծ ախորժակ ունեն, որ իրենց պիտի Հայաստան հravեն եւ բartzը պաշտոններ պիտի գրավեն։ Երբ որ այդ բանը չեղավ, դարձան թեշնամիները եւ սկսեցին ներսից քանդել, վնասել։ Ժորթը շատ լավ գիտի այդ ամեն բաները եւ այդ писիների ճակատին, դավաճանի խարանը դրված են։ Սուրբ գրայն միշակ օինակներ քննեցինք, Դավիթ թագավորի հարազատ worth-ին, Աբիսոգոմը abstambեց հորդեմ եւ գիտենք ինչպես այդ, այդ ավարտվեց Աբիսոգոմի մահով Եզեկելի մարգարության օրոք եւ դնաց հանդեպ Աստուք կողմից տրված խարազանը դատապարտող խոսքերը թե՛ սուրբ մարգարներին եւ թե՛ քահանաներին Պողոս Առաքյալի դեմ ճշտամտություն Yerevan ծրագրված սպանության փորձ սակայն Աստված պահեց նրան Իսկ ամենամեծագույն դավադրությունը դավաճանություն ու դեմ ըգել Ամբողջ պատմության ընթացքում Տեր Հիսուս Քրիստոսի դեմ միակ արթարը, միակ սուրբը, Աստված մարմնով հայտնված, մարմնի մեջ հայտնված դրա դեմ իշպիսի դավադրություն եղավ։ Անադ մահվան խաչը հանեցին։ Սակայն Աստված ամեն բաները բարի գործակից է դարձնում Հիսուսը Գերհսմանի մեջ չմնաց, երրորդ օրը մերրալներից հարություն առավ եւ համայն մարդկության համար փրկություն ելեց։ Այսօր պիտի բացահայտենք ներքին լրտեսին։ Կարոզի առ, Կարոզից առաջ մեկը հարցրեց. ասաց. «Վերնագիրը ո՞ն է այսօրվա Կարոզախոսյան, ի՞նչի մասին է»։ Ասացին ներքին թաքնված լրտեսին պիտի բացահայտենք։ Ասեցու այդ անգլիական լրտեսը չի որ քառնակցությամբ է զբաղվում, ասի միթե մենք ժամանակ ունենք նմանների վրա կենտրոնանալու, ժամանակ ծախսելու, հա բայլնա թակնված չէ, բացայտորեն գործում է եւ ինքը շատ փոքր ֆիգուր է սահմանապահ իրավասություններով եւ հայությանը նա հայտնի է միայն մեկ բանով, որ շատ է սիրում փախཔ་ակ պաղ ուտել Այս այսօր շատ լուրջ, անտեսանելի եւ վտանգավոր լրտեսի մասին պիտի խոսենք, որ աւերնել գործել է, գործում է եւ վստահաբար դեռ պիտի գործի։ Ուզում եք անմիջապես ասեմ, ծիր համբերությունը պիտի շահագործեմ մոտ արպես 13 րոպեով։ Սկսենք հենց սկզբից։ Այն պահին, երբ մեր նախածնողները աննազանդությամբ եղ գործեցին, ստացան մեղավոր բնություն։ Անམ་հի ստեղծած, ստեցված դարձան մահկանացու, այսինքն մեռնող։ Ննած անձը բացվեց, եւ այն հրաշալի հաւթակցությունը կենարար Եվ հարազատ հաւտակությունը, որ Աստծո հետ ունեին, խաթարվեց։ Նրանց եւ Աստուծուն միջեվ կանգնեց մեղքի պատը։ Բախցած 1։ Ինչ է սա նշանակում։ Ներքին բնութանն է սա վերաբերում։ Դրա համար քոնթացիներին գրած երկրորդ նամակում Պողոս արաքյալը հետեւյալն է ասում։ Երկրորդ գոհտացից 7-րդ գլուխ առաջի համար. Ոստի սիրելիներ, որտեղ մենք այս խոստումները ունենք, մեր անձերը մարմնի եւ հոգու ամեն կերպ բղծությունից մաքրենք եւ սրբությունը կատարելագործենք Աստծո вахով։ Շատ lesson համար է, դեռ այս համարին կան դրա դառնակ։ Հիմա ով է որ մարդուն խափեց եւ մեղքի մեջ գցեց։ Շատ པարս պատասխանը կա դրա՝ Սատանան է, որտեղից ենք իմանում՝ մի միայն սուրբ գրքից ճշմարտության միակ աղբյուրը անցյալի, ներկայի եւ ապագայի։ Սատանան նախքին հրեշտակապետներ եւ չգիտենք երբ այդ դեպքը տեղի ունեցավ, որ ի՞նչ սրտի մեջ խորեց, որ Երկինք ելłem եւ իմ աթորըս, ասիկը, փարքըս, դիրքըս, Աստուած աստղերից վեր բարձացնեմ։ Այդ մասին կարդացեք Եսայ 14-րդ գլուխ 9-ից 21 համարներն է եւ Եզեկիել 28 1-ից 18 համարները։ Աստված, որ սրտերն է քննում, ի՞նչ ռենգենով կըննեց սատանայի սիրտ անժամակ սատանա չէր եւ նա երրորդ երկընքից վայր netվեց գեղեցկության դիպարներ Եզեկել 28:17 մեղանչելու պատճառով դարձավ այլանդակության խորտանիշը մարդու խապելով ձեր կցեց իշխանություն դարձավ օթի իշխանության իշխանը եփեսացի 2 գլուխ Եվ երկրորդ համար Եթե Աստված մեր հոգեւոր աշխերը բացի, մենք օթի մեջ երկընքում կտեսնենք Աստուծո եւ Սատանայի հրեշտակների պայքարը։ Որը մենակ վխտում են ամեն ուրեկ, նա կո, կոչվեց օթի իշխանության իշխան եւ ոչ միայն այդ քանը, այլ նաեւ այս աշխարհի փոկրատարով Աստվածը որ հսկայական аվերներ ելեց մարդուն ինչ վիճակի դրեց աստծո պատկերի ու ն նման, նմանության պես ստեղծված մարդը ինչ վիճակի հասավ հոգեորայպես փոշիացավ եկեք ի քարթանք մեկ համարի երկրորդ կորինթացիս 4 գլուխ 4 համարը այս աշխարի աստվածը փոկրատարով է պաշտվում է բաց հայտորեն կամ ան կոմունկի ձևով այսինքն մարդիկ չի մանալով են դրան պաշտում անգամ անհավատների մտքերը կուրացրեց որբիսի քրիստոսի ավետանի փարքի լույսը նրանց վրա ճչակի որը աստծո падկերը ուրեմն ի՞նչ տեղ ունեցավ Սատանան հոգեորապես կուրացրեց Մարտուն։ Բտացրեց։ Մարտը հոգեոր բաները ընկալելու կարողություն չունի։ Նրա ըմբռնողականությունը դարձավ զրո։ Շատեր այդ օինակներ կարող եք վերել։ Ես ասնա պես շատ մարդկանց հետ եմ հանդիպել, որ Այս աշխարի մեջ գիտակից մարդիկ են կրթված ամեն բանի ստեղյակ եւ որ ժամերով կարող ես タルբեր նյութերի մասին խոսել։ Բայց երբ որ հարցը գալիս է հոգեվոր բաներին, զգում ես որ պատի հետ գործ ունես։ Նրանց ըմբռնողականությունը հոգեվոր բաների զրոյացած է։ Չեն հասկանում, սակայն ուրիշ նյութերով ժամերով կարող են խոսել տեսնում եք սատանայի բերած ավերը, սարսափելի ավերեսա։ Նա հանդիպանում է մեր եկնավոր հոր տշտամին, հետևաբար նաև ում տշտամին է, մեր տշտամին է, մեր ախոյանն է, մեր հակառակորդն է։ Ծայրастյան խորամանկ է, նենգ է եւ անգութ է, անգամ իրենների հանդեպ։ Բաց halt սատանապաշտներ կան, չե՞։ Նրանց մի որոշ ժամանակ ծառայեցնում է որպես ստրուկի քարթավիճակ, հետո ի վեր չո նպատակը իր դմյասին դժոխտանելն է։ Պետրոս Սարաքյալը շատ լավ բացահայտում է անում, եկեք կարդանք։ Առաջի ընթարական թղթի 5-րդ գլուխ 8-ին համարնեն։ Արթուն կեցեք, հսկեցեք, վածուն ձեր հակառակորդը ձեր ճշտամին սատանան մռնչող առույցի պես կպտտի եւ կփնտրի թե ո՞ն պիտի գկլի։ Նրան դեպքեցեք հավատքով, հաստատված գիտենալով, որ ձեր եղբայրներն էլ աշխարհի մեջ նույն չարչարանքները կգրեն։ Այսինքն այս կյանքի բոլոր փորձությունները, հարվածները Եվ այն ինչ որ բացական է մարդու կյանքի մեջ, ումից է գալիս, սատանից է գալիս։ Adversary, противник, նա ատում է մարդուն, սատանան մարդուն ատում է։ Եվ իրեն անراجեշտ բոլոր լծակները մարդուն գործածելու իր ձեռքերի մեջը։ Ո՞վ է, որ մարդուն ներկայացրել է այս աշխարհի կորստական ընթացքը։ Սատանան ինքը գլխավոր ճարտարապետն է դրա։ Եվ մարդուն դրել է այս լայն ճանապարհի մեջ, որ դեպի դժողք է տանում, դեպի կորուստ է տանում, եւ այս կյանքը հիմնել է ստի անորոշության, թշտամության եւ ապելության վրա։ Սատանան կոչում է ստության հայրը, այսինքն՝ սուտը իրենից հետ ծնուծ առեր։ Մեք այլ առիթով այս անորենի անձի վերաբերյալ կխոսենք թե ինչպեսի ծրագրերն է կազմում թե եւ մարդուն ինչ վիճակների մեջ է դնում Սատանը առաջադիմած գործնության մի արդյունքի մասին գրում է Պողոս Արաքյալը Տիտոսին Կարդանք դա Տիտոս 7 գլուխ 3-ի համար Որս են մինկել ատենը անմիտ էինք աննազան մոլորյալ եւ զանազան ցանկությունների ու հեշտությունների կծառայենք ճարությունով ու նախանձով կվարվենք ատելի ենք եւ մեկս մեկ կատենք սատանան ինքը ատելության հերինակն է աստված միայն սեր է բարություն է ամեն նշված բաները սատանից են գալիս մարդկանց մի միած դեմ ճշտնամացրել է ատում են մարդիկ իրար ահա այս աշխարհի սերը որ արտաքին երևույթ է միայն բայց այդ ծածկոցի տակ կա մարդկանց հանդեպ ատելություն նա չի երևում բայց գործում է խորտներով մարդկանց ականջին փսփսում պս է մարդիկ հաճախ կարծում են որ այս գաղափարը որ իրենց մտքի մեջ եկավ դրա հեղինակ իրենք են չգիտեն որ սատանան ներգործում է իր քրակոտ ներերը գալիս են մարդու մտքի մեջ ինքը մարդուն ուղղորդում է ականջի փսփսացողը պս, սատանան է այն որ դու որոշեցիր դիմացինից հարվածել ջարդու փշուր անել ատել սպանել հետո Մարդիկ խոստովանում են որ չեն ուզում այդ բան անեն, բայց կարծես թե մեկը իրենց ուղղորդում է։ Ուրեմն ճանաչեք, դա Սատանան է, որ այդպես է ձեզ հետ վարվում։ Եվ հաճախ իրենց արածի խոսացի համար շղճում են։ Ով է որ մարդուն ինքնասպանությանը մղում, վերջ։ Այլևս այլև քո ապրելը իմաստ չունի այդ հարցերին այլևս լույսում չկա այս աշխարհի մեջ, որովը մեկը քեզ չի սիրում, այնպես որ եթե մնալը իմաստ չունի, քո կյանքիդ վերջն է։ Ասում ենք, երբևէ նման քայլի չգնաք, իմացեք, որ Սատանան ձեզ խափում է, որտեղ ամեն հարցերի լույսումը կա, նրա մոտ։ Ով որ այդ, այդ, այդ հարցերը լույսում է, իմացիր Անկամ եթե քեզ թվում է որ ամբողջ աշխարհը քեզ ատում է, վստայի իմացիր կա մեկը որ քեզ սիրում է։ Եվ նրա անունը Հիսուս Քրիստոս է։ Նա անհատապես քեզ համար անարձ բան խաչի վրա բարձացավ, քո մեղքերդ իր վրա վերցնելով։ Եվ քեզ արդարացնելու համար հարություն առավ եւ պատրաստ է քեզ ընդունելու Այդ քայլара իրենք ու կյանքիդ մեջ կանչի երբեք որը մեկին չի մերժել եւ նա կիմաստավորի քո կյանքդ եւ բոլոր հարցերի պատասխանը դու կստանաս ճանաչենք սատանայի գործերը Հիսուս ինքը կյանքի եւ սիրո աղբյուր է նա կու քյանքդ Հավիտենական կյանքի հույսով կլեցնի որ այս շමණակավոր անցողիկ կյանքից հետո կա իրական կյանքը, հավիտենական կյանքը։ Եվ մարդ արարացի ամենամեծագույն ձերբերումը այս կյանքի մեջ դա է, հավիտենական կյանքը։ Եթե հասել ես բոլոր բարձունքներին, ֆարքի, պատվի եւ ունես ամեն ինչ, սակայն չունես Հավիտենական կյանքը ո՞ր է Հիսուս Քրիստոս։ Խղճալի ես, ողորմելի ես, դատարկես։ Որտե՞վ այս կյանքից հետո, որը ո՞րը իջ , որը բան չի տալը։ Քո փարքը տալ, դի귿ը տալ, ունեցվածքը տալ, պիտի մնա այստեղ։ Իսկ ես պիտի մնա մի քանի ճախտակ։ Եվ հողիտակ ապարկել։ Եվ այդքանով չի ավարտվում, դրանից հետո ամենասարսափելին կա, որ Դատաստան, որից հետո ծծումով այրված գրակի լիճը։ Սատանան ամբողջ աշխարհին խապել է։ Այդ խապված վիճակի մեջ մի մնա հենց այսօր քայլարա։ Տեր Իսուսին ընդունի կանչիկ ու կյանքի մեջ։ Հիմա անհապաղ Եվ ինչպես է Սատանան խաբել մարդկանց, որ Աստված չկա։ Հետևաբար այս կյանքը միակն է, որ ունես։ Մի օր պիտի մեռնես։ Ուրեմն լավ ապրի այս կյանքը, որ երբ որ մեռնելուց լինես, ասես լավ ապրեցի գոնե։ Սակայն ինչո՞ հութ։ Երբ որ մահը գա, եւ գիտեք, Սատանան նաև գործածում է ազգային առանձնահատկությունները օրինակ մենք հայերս արևելքի ժողովուրդ ենք եւ նայ վ այդպես ուրիշ ուրի, ուրի ժողովուրդներ եւս որ խափելու շատ հեշտ միջոց կա։ Կեր խմի մի օր մեռնալ կա։ Ճի՞ է սուրբ գրքի մեջ էլ այդպես գրած։ Եվ ցավոք սրտի մեջ շատ ու շատ հայերնակիցներ այս սկզբունքով էլ առաջնորդվում են։ Ասմեն ես կյանքի մեջ ուտել խմելնա մնում։ Իսկապես, ի՞նչ մնում։ Եվ այդպես սատանան խաբել է եւ մարդկանց մեղքերի մեջ թաղել է դուք մեղքերի եւ անցանկների մեջ մեռած եք հարցում ինչն է կամ ինչու՞ է կանոնում սատանայի հաջողությունը այ հիմա խոստացած բացահայտում անենք անցապ մեր ասած ռոպեները ճշգրտորեն տակնված ներքին լրտեսին ջրի երես հանենք 사탄այի գործակալն է կամակատարը որին 사տանան հեշտությամբ գործացում է դա մարդու ադամական բնությունն է անձն է անձի մեջ մեղավոր բնությունն է հետևաբար անձը կոչում է մեղավոր անձ Մարդու եսը idi go որի պատճառով մարդը դարձած է խիստ անձնասեր, էգոիստ, ավելի շատ են գործածում, չես բառը։ Անձնասեր, անձնակենտրոն, self-centered, միայն ինքը, միայն իր համար, այսպես։ Որը մա սատանան բացել է մարդու անձը։ Եվ այն ճուր կարծիքը լավ մարդ լինելու, բարի մարդ լինելու, Աստված իր խոսքով փշուր-փշուր է անում այս գաղափարները։ Որտեւ լավն ու բարին այս աշխարհի մեջ հարաբերական իմաստ ունի։ Այն մարդ ու մարդ հարաբերության մեջ է։ Կա լավ մարդ եւ ո՞վ մարդ մարդի գնահատում են մարդու արդարքին վարվեցողությամբ կամ իր բնավորության գծերով սակայն աստված ամենայն խորությամբ մեզ ներկայացնում է 아դամական մարդու ներքին էությունը բազմաթիվ տեղերում կան գրված այդ մասին եկեք միայն մի տեղից կարդանք որովհետև մյուսների մասին բազմիցս նշել ենք հրամածից 3 գլուխ 9-ից 18 համարները մեկը մյուսի յետևից առաքյալը նշում է ადაմական մարդու ներքին բնության բնորոշ բաները։ Եվ ասում հետ է հետեւյալը։ Ուրեմն ռոմացիս 3-րդ գլուխ 9-ից 18 համարները։ Ո՞ստի ալին չենք։ Հերյաներես առավելություն ունենք հեթանոսներից։ Պողոս араքյանն է դիմում ինքը որպես հերյա։ Երբ էկ վասնզի առաջ մեղադրեցին քրիաներին, հետո հետանոցներին, որ բոլորը մեղքի տակ են, այսինքն որը մեկ առավելություն ունի երկիր մոլորակի վրա ապրող ցանկացած մարդ նույն ադամական բնությունը ունի։ Ինչպես գրված է, արդար չկա եւ մեկը չկա, մեկը չկա, որ հասկանա, մեկը չկա, որ Աստծուն փնտրի, բոլորը խոտորած են, մեկտեղ համիտան եղան, աղեկ աղեկություն նոք չկա, մեկն էլ չկա։ Նրանց կոկորդը բաց գերեզման է։ Իրենց լեզվով նենգավոր եղան, իջերի թույն կան նրանց շրթունքների տակ։ Նրանց べるան անեսքով ու դառնությունով լեցուն է։ Նրանց ոթքերը կաճապալեն արյուն թափելու կործանում եւ դժվարություն կա իրենց ճամփաների մեջ։ Խաղության ճանապարհը չճանաչեցին։ Աստուածախը չկա նրանց աչքերի մեջ։ Բայց գիտենք թե որոնք է ինչ որ կսե, անոց կսե, որոնք օնեկիտակ են որպիսի ամեն բերան գոծվի եւ բոլոր աշխարհ դատապարտվի Աստուածի արչով։ Շատ հստակ ձևով Աստված բացայտում է адамական մարդու բնությունը եւ ոչ միայն բնորոշունն է տալիս, այլ նաեւ այդ ամեն մեղքի ամեն մի տեսակի արտահայտումը այս կյանքի մեջ։ Ինչ է նշանակում մարդկանց բերանը բոց գերեզման է գերեզմանը բացես այնտեղ ի՞նչ կգտնես ապականություն ոսկորներ եւ այդ թոթը չես կարող կանգնել նույնը մարդու մերանը երբոր բացում է մարդը սրտի ավելցուկից է խոսում այնիշ որ ներս է գնում մարդուն ի՞նչ պղծում բայց ինչ որ դուրս է գալիս դա է որ մարդուն պղծում է անեսք չարախոսություն հայոյանք եւ եւ ոչ միայն ասել, այլ նաեւ գործադրության մեջ դնել շատ ու շատ παραგანերում այս ամենը Պողոս Առաքյալը տարբեր տեղերից հավաքագրել է Սագմոսի ժողովողի գրքից Եսայի մարգարությունից ուրեմն ադամի սերունդի ամեն մեկ մարդու անձը հանդիսանում է Սատանայի գործակալը Լերտեսը ամեն մեկը առանց բացառության Լերտեսը ռուսենով շփիոն հա սփայ անգլենով Սատանայի է գործակցում է նրա հյամաններն է կատարում իսկ ինքը չի էլ գիտակցում է այդ բանը Հիշու՞մ եք խորթային միության նկարահանած այսպես մի ֆիլմ կար Գարնան 17 ակտարտ եւ նրա գլխավոր հերոսը ով է Շտիրլիցն է ով սովետական ը միության կողմից որպես լրտés դրվել եր գերմանիայում որտիսի այնտեղից կարեւոր տեղեկություններ փոխանցի խորթային միությանը այդ նույն կերպով մեր մեղավոր բնությունը հանդիսանում է այդ լրտésը Աճպյոնը, որ ծառայում է Սատանային։ Այն, որ Սատանան դժոխ գնալու ճան, ճանապարհային քարտեզը տվել է մարդկանց, եւ մարդիկ գլուխները կախ հենց դրանով հետեւում են։ Այս դարերի ընթացքում ապացուցված է, որ Սատանայի քարտեզը ճանապարհային քարտեզ է տանում է դեպի դժոխք այն ճանապարհն է, որի մասին Տեր Հիսուս խոսեց եւ զգուշացրեց։ Մարտուанը պղծված է եւ սատանայի կամա կատարն է։ Ստրուկն է հանդիսանում։ Գիտեք, ննակ ովքեր որ մարտու վրա լավ կարծիք ունեն, ասում են, որ դուք բացական վերաբերմունք եք արտայտում մարտուանդի։ Բոլորովին մենք այստեղից մարդկային կարծիքներ չէ որ ներկայացնում ենք։ Այնինչ որ Աստված է ասում, ձեզ փոխանցում ենք բացատրական ճեւով։ Որը մա ճանաչենք մարդու ներքին էությունը։ Քին ադամական բնությունը այո սատանայի ձեռքին որպես լծակ է հանդիսանում։ Եբրայցիներ 2-րդ գլուխ 15-ի համարում գրված է, որ սատանան մարդուն ո՞ր մարդուն, ո՞ր երկրի քանիսներին, բոլորին, բոլորին մավան վախով ծառայության մեջ է պահում այսինքն ստրկացրել է եւ մարտիկ տեղիak չեն այդ բանից վիճակի գնատականը տալիս է Տեր Հիսուս մատթեոս 10-րդ գլուխ եւ 39 համարում նա որ իր անձը կգտնե պիտի կործացնես անիկա Եվ նա որ իր անձը ինձ համար կկործանցնի, պիտի գտնես անիկա։ Ինչպես թե አንսդ կործաց կործծես։ Ինչ է սա նշանակում։ Ոչ թե մեր ինքնությունը, սա լավ հասկանանք, այլ մեğավոր բնությունը։ Նույս են կրկնում. ոչ թե մեր ինքնությունը, այլ մեր մեğավոր բնությունը։ Լավ բա մեր անձ ինչպես գտնենք։ Գոթնիկ հետեւյալ կերպ նորից ծնված լինելով վերստին ծնունդի միջոցով եւ տեսեք այդ ժամանակ Աստծո ինչ-որ տրանսֆորմացիա, այսինքն վերափոխում է մարդու մեջ։ Հասկանա, կա վարդապետական խորունք բաներ են, որոնք երբ որ լավ հասկանանք կարող ենք գնահատել, թե ադամական մարդու վիճակը եւ թե նոր մարդու ունեցած կարողությունները։ Կողոսացից առաջի գլուխ 12-ից 14 համարները շատերի համար սիրված տողեր են։ Գոհանալով հայր աստծուց, որ մեզ լույսի մեջ բնակող սուրբերի վիճակին մասնակիցանելու արժանացրեց, այսինքն նրանք ովքեր որ մեզանից առաջ գնացել են, մենք թերևս այս երկրի վրա գտնվողներս թեև դեռ երկրի վրա են, բաց, բայց այդ, այդ գնացածների վիճակին Արդեն արժանացած ենք։ Որ մեզ ազատեց խավարի իշխանությունից, այդ որ իշխանություննա։ Այս աշխարհի չաստվացի, այսօթի իշխանի իշխանության իշխանությունից։ Ու Ильսելի, որ դու թակավորությունը արդեն փոխադրել է։ Այսինքն, մեզ ովերը կասկածել ճունենք, որ արդյոք Ես կհասնեմ այդ բանին, թե ո՞չ։ Քրիստոսի մեջ մենք այն ապահովագրված ունենք, որտեղ մեր կյանքը Քրիստոսի մեջ երկնքում ապաված է, եւ որ Քրիստոս մեր կյանքը հայտնվի, մենք վեր պիտի առնվենք հավիտենական կյանքի մեջ մտնելու համար։ Ուրեմն ի՞նչ իր սիրելի word-ը Թագավորությունը փոխադրեց։ Որով մենք բերկություն ունենք իր արյունով, այսինքն մեղքի թողություն։ Ուրեմն Քրիստոսի արյան միջոցով մեր մեղքերի թողություն եւ խավություն Yerevan փակ ծiroչը դրա համար։ Ոով որ այս վերափոխումը, տրանսֆորմացիան, որ Սուրբ Գրքով ներկայացում է որպես վերստին ծնունդ, նոր ծնունդ, հոգեվոր ծնունդ, երկնքի ծնված լինել, Սուրբ հոգու ծնված լինել, այս բոլորը նույնն են։ Ովքեր որ ճունեն, նշանակում է Քրիստոսի փրկարար շնորհքը նրանց չի հասել եւ նրանք մնում են 사տանայի որպես ստրուկը նրա սեփականությունը։ եւ ամբողջ կյանքում այդպես պիտի խապված գնան։ Վերջում ի՞նչ։ Դժոք որ спасаտերի է։ Հետո Ջերմակաթողի Դատաստան, որից հետո Աստուհրամանը որ այդ պիսիները պիտի գնան ծծումբով, այրված կրակի լիճը եւ այնտեղ պիտի մնան հավիցյանը, հավիտենից։ Խոսում ենք ճշմարտությունը եւ միայն ճշմարտությունը, կամ բաներ, որ մարդկան ցավ են պատճառում, բայց մենք երբեւե մարդկանց հաճո չպիտի լինենք, այլ միայն Աստծո Ինչ որ գրված է իր խոսքի մեջ, այն պիտի փոխանցենք ինչպես որ կա։ Առանց որևէ փոփոխության։ Որը մը Եթե for լսում եք դժողքի կամ ծծումով արված լճի մասին, անհանգիստ եք լինում այդ վիճակը ձես թող մղի ապաշխարելու։ Որտեւ մեկ քայլով դուք այդ վիճակից Աստծո Թագավորությանը կփոխադրվեք։ Այսինքն դրախտ գնալու կպատրաստվեք։ Տերը իր արյունով կմաքրի ձեր բոլոր մեղքերը եւ ձեզ հավիտենական կյանք կտա։ Ուրեմն ինչfor խոսում ենք ձեր օգուտի համար է։ Վերափոխումից մեկ քայլ եւ կարող ես հավիտենական կյանք ունենալ Աստուծո խոսքը ասում է սրտովդ հավատա եւ բերանովդ խոստովանի որ Աստված Քրիստոսին մերելներից հարուցանեց եւ դու հավիտենական կյանք ունես Աստված ամենպես սիրեց քեզ mashtաբար վերծրակովը միջև իսկ տեր Հիսուս Քրիստոսին քեզ համար խաչի վրա զոհեց որ եթե նրան հավատաց, սրտով հավատաց եւ քո մեղքերդ նրա արջեւ խոստովանես ուրիշ ոչ մեկին չգնաս։ Քո ներքին սենյակդ մտի, ծնկի արին նրա արջեւ, խոստովանի մեղքերդ։ եւ գրված է, եթե ձեր մեղքերը խոստովանեք, Հիսուս Քրիստոսի արյունը ձեր մեղքերը կսրբի առանց հիշելու։ Երբևէ Աստված քո կատարածը մեղքերը որքանոր որ մեծ են դրան գերեւ կորչevət չի বেরելու դրանք կջնջվեն հավիցյանս հավիտենից երբ որ մեկը իր սիրտը ծիրտ է տրիոշն է տալիս ի՞նչ է տերնը աստված սուրբոգիով նրան այցելում է նրանք ընկում է հավիտենական կյանքի համար սուրբոգին մեր մեջ է գալիս ներաբնակ լինելու մշտապես հավիցյանս հավիտենից Երբևէ մեզնից չի հեռանալու։ Եթե որ մենք մեր աչքերը փակենք այս կյանքի համար, Սուրբ ոգին մեզ հարություն պիտի տա հավիտենական կյանքի համար։ Այլ կերպ ասած, մահը դա մեր մարմնի, մեր վրայից անելն է։ Մեր մարմինը, որի մեջ բնակվում է մեղքը, երկինք չի կարող շառանգել ալպիտի գնա գերեզման բայց մեր ինքնությունը հիմա հասկացանք ինքնությունը ոչ թե մեгаավոր բնությունը մեր ինքնությունը պիտի հավիտյանս ծիրոջ հետ լինի երբ որ հավատացինք ապաշխարությամբ կընկվեցինք հավիտենական կյանքի համար եւ աստված հրճակում է որ մենք դարցանք տաճար սուրբ հոգու Եթե քարտակ առաջիքո ընթացի 3-րդ գլուխ 16-ի համար, 6-րդ գլուխ 19-ի համար։ Տաճար Սուրբոքո։ Հիմա մեր հին բնությունը կա։ Ադամական մեղավոր բնությունը։ Բայց ապաշխարությամբ Սուրբոքին մեզ աիցելեց եւ մեր մեջ եկավ ու նոր բնությունը եկավ մեր մեջ։ Հինը Սատանային Ադ գործակալն է, լրտեստ է, նրա կողմից է գործում։ Ունենք նոր բնություն, որ Հիսուսի կողմից է գործում։ Եվ ահա այս երկու բնությունների միջև կատաղի պայքար է գալիս մեր մեջ՝ մշտական պայքար։ Եզեկել 36:31-ը մարգարեական շատ կարևոր մի խոսք է։ Ձեր <ET> ղես կե, ճամփաները եւ ճար գործերը պիտի հիշեք։ Եվ ձեր անոնությունների համար, եւ ձեր պղծությունների համար դուք ձեր անձերից պիտի զսծվեք։ Ահա դրսի Մարտուն ասա, քո անձիցը զսծվի։ Ես անձը էնպես է փայփայուն որ, հա, իր անձին հանդեպ մի հատ ոտնձգություն համաշխարային երրորդ պատերազմը սկսեց, չե՞։ Բայց աշմեն ձեր անձերի զծվենք, ինչի զծվենք՝ մեր հին բնությունից։ Մեր հին բնությունից զծվենք։ Հասկանանք, դրա պիղծ լինելը հավելյալ խորությամբ կարդացեք Գաղատացի 5-րդ գլուխ 19-ից 21 համարները։ Մերքերի տալա տեսակներ, որքան ասեք Հիսուս մեզ նաև հետեւյալ պատվիրանը տվեց Մատթեոս 16-րդ գլուխ 24-25 համարները։ Աինատեն Հիսուս իր աշակերտներին ասաց. Եթե մեկ ինձ յետևի զգալ կուզէ, թող իր անձը ուրանա, յերի խաչը վերցնէ եւ ինձ յետևից զգա։ Որսսի ով որ կուզէ իր անձը ապրեսնել, պիտի կորսստես անիկա։ Եվ ով որ ինձ համար իր անձը կկործացնի, պիտի գտնես անիկա։ Գարցես թե բարդություն եք տեսնում սրա մեջ։ Լավ, ի՞նչ անենք։ Մեր անձից մեր կանաչ, ի՞նչ է սա նշանակում՝ անձը կործնել, անձը ուրանալ։ Սա նշանակում է մեղանչական բնությունը մերժել։ Մեղանչական բնությունը մերժել։ 26-րդ համարը եկեք կարդանք։ Կազի ի՞նչ կշай մարդ, եթե իր բոլոր աշխարը վաստակի եւ իր անձը կորցնի։ Բայց քիչ առաջ դեր Հիսուս դու ասեցիր, որ ձեր անձը ուրացեք, ձեր անձը պիտի կորցնեք, որpիսի գտնեք։ Ի՞նչ է սա նշանակում։ Կամ իր անձի համար ի՞նչ ազատ չեք պիտի տամ մարդը, ազատության միջոց։ Ի՞նչ պիտի վճարես դրա համար։ Ի՞նչ, ինչ, ինչ է սա նշանակում։ Ուրեմն առաջի երկու համադները Մեгаոր բնությունը պիտի ուրանանք։ դրան հակառակ պիտի կանգնենք։ 26-րդ համարը՝ մեր ինքնությունը ֆրկության համար է։ Փաշուշտ մենք ոչինչ չվճարեցինք ֆրկության համար։ այնแมն այո ասացինք, որտեղ մարդը կարողություն ունի եւ ֆրկության մեջ որևէ ներդրում չունի, այն մի միայն Տեր Հիսուսի կատարած գործն է մենք հավատքով միայն այո ասացինք եւ Տերը մեզ աիցելեց լավ Տեր Հիսուս համայն մարդկությանը աիցելի եւ վերջանա էլի ո՞չ աստված երբեք իր օրենքները չի խախտում մարդիկ նրանք ովքեր որ միջև իրենց կյանքի վերջ ո՞չ են ասում աստծոն աստված արդար է որ նմաններին պիտի դատի աստված երբեւէ Դժողքը ստեղծեց մարդու համար։ Դժողքը ստեղծվել է 사տանայի եւ իր չար հեշտակների համար։ Սակայն մարդիկ իրենց խստապարանոց վիճակով Քրիստոսին միջև իրենց կյանքի վերջ մերժելու պատճառով է որ դժողք են գնում։ Ոչ թե դե Աստված են նրանց դժողք ուղարկում, այլ մարդը ինքն է վճռում իր հավիտենականությունը։ Այս կյանքի մեջ կամ հավիտենական կյանք ծիրոջ հետ կամ հավիտենական դատապարտություն դժողքի եւ ծծումով արված լճի մեջ հավիտյանաս հավիտենից Տեր դե Հիսուս նաեւ հետեւյալն ասաց, որ շատ կարեւոր է Հովանու 12-րդ գլուխ եւ 25-րդ համար նա որ իր անձը կսիրէ, պիտի կործացնե այն։ Եվ նա որ իր անձը այս աշխարհի մեջ կաթէ, հավիտենական կյանքի համար պիտի պահէ այն։ Որո՞նք են մենք սա հասկանում՝ կարճ հետեւյալ բնութագիրը։ Այս աշխարհի համար մեռած, այսինքն՝ մեղանչական ընդածքին մեռած աստղաբար կենթանի։ Բացատրենք հին ադամական մեղսալից բնության եւ նոր Սուրբ Օգիոյվ մեր մեջ նրա բնակ եղած բնության պայքարը։ Թե ինչպիսի պայքար է դա։ Այստեղ մի օրինակ վերցնենք։ Օրինակ, պատկերացրեք, որ ունեք մի կարាស់ կամ սափոր կավից պատրաստված։ Եվ շատ հետաքրիր է, որ Աստուծո խոսքը մեր մարմինը համեմատում է կավի հետ։ Եսայ 64:8-ը ասում է. «Մենք կավ ենք, ու դու բրուտ ես, ասենքս քո ձեռքերից գործնենք»։ Որը մը կա կա վեկ կարասի սափորի հatakում փաթաթված ถุนավոր օձ կա նստած։ Պատկերացրեք, որ ամենաถุนավորն է, որն է աշխարհում ամենաถุนավոր օձը կոբրաների ինչ որ մի տեսակ, սև մամբան ոչ։ Ամենաถุนավոր օձը 🇦🇺 Ավստրալիայի ցամակային թայփանն է մահացու է նրա խայթոցը խայթեց մոմենտո մորը վերջացավ այլևս չկա եւ այդ օցի մեկ խայթոցի ժամանակ ներարկված թույնը բավարար է 100 մարտ սփանելու կարող է գերեվակալ հիմա պատկերացեք կա, կարասի տակ այդ թունավոր օցը փาทած դնստած է որ ըստ աստծո խոսքի մե դամական բնությունն է եւ այն փորձում է ամենատեն իր գլուխը բարձացնելով դուրս գա իսկ սափորի վրա նստած է աղավնին որ սուրբ հոգու խորտանիշն է եւ ամենատեն օծը երբ բարձանում է աղավնին կծահարում է օծը նորից գնում է իր տեղում սապա սապորի հաթակին մնում իմաստը հետեւյալն է որ սուրբ ոգին այս կերպով տիրապետում է մեր հին մեղավոր բնության վրա եւ եթե այդպես լինի ամեն ատեն սատանան մեր մեջ ունեցած գործակալին մեր հին բնությանը շտիրլիցին չի կարող գործածել չի կարող գործածել նրա գործնության տարածքները կսահմանափակվեն ինքը դավադրության դաշտ չի կարող մտնել Հիսուս հետեւյալ շատ կարևոր խոսք կա ասած, որ գործնական հոգևոր կյանքի կարող ենք ասել որպես ողնաշարն է շատ կարևոր ամեն հավատացյալի համար Հովանու 15-րդ գլուխ Եվ 4-համար, երբ որ Հիսուս խոսում էր, որ ինքն է Որդնատուկը, եւ մենք ճյուղերն ենք, ասաց հետեւյալը. Իմ մեջ մնացեք, ես էլ ձեր մեջ։ Այսինքն, պատvastվել եք ինվրայ, մնացեք այդպես, որ պիսի մշտապես ինձանից սնվեք։ Ուրեմն ինչպես պիտի մնանք Տեր Հիսուսի մեջ հետեւյալ կերպով։ Հիսուս ինքը Աստծո խոսքի մեջ ներկայանում է որպես Լոգոս, Աստան աստծո, աստծո ոչ սովորական խոսքը, բանականությունը, իմացականությունը, լոգոս՝ իմեջ կեցեք նշանակում է խոսքի մեջ մնալ, ալ կերպասած նշանակում է սուր փոխուն ընդարկվել, նրա ուղղորդությամբ շարժվել։ Հռոմեացիներին գրած նամակում Պողոս առաքյալը Վարթապետական հրաշալի ճշմարտությունները մեզ բերում ռոմեացիներին գրած նամակ 6-րդ գլուխ 12-ից 14 համարները։ Ոստի, ալևս մեխը թող չթակavorէ ձեր մահկանացու մարմնի վրա, որ նրա ցանկություններին հնազանդվեք։ Սատանան ուզում է գործածի մեր հին բնությունը Մերավոր բնությունը, որըսի մեր կյանքի մետ, մեջ այդ մեղքերը դրսևորվում։ Բայց առաքյալը པարզ գրում է, մեղքը ձեր վրա չպիտի թակavorի։ Եվ ձեր անդամ, անդամները մեղքի մինծայեք, անիլավության գործիքներ լինելու հապա ձեր անձերը աստծուն ծայեցեք, որպես թե մեռելներից ողջընցած, եւ ձեր անդամները արդարության գործիքներ աստծուն Քանի մերքը ձեր վրա պիտի չիշխի, վասնզի օրենքի տակ չենք, հապա շնորհքի տակ ենք։ Գիտեք այն մտայնությունը, որ քանի որ շնորհքի տակ ենք, ի՞նչ է որ լինի Աստված ողորմած Աստծո մեջ։ Այդպիսի մտածողները սատանայի կողմից խափված են։ Այո, մենք շնորքով բրկված ենք, շնորքի տակ ենք, բայց սա շատ ավելի մեծ պատասխանատվություն է ելնել Աստուհի ձեռքից։ Մեղքի հետ խաղալ չլինի, զգուշանանք։ Մեղքին կռնակ պիտի դարձնենք, պիտի պայքարենք մեղքի դեմ։ Հոգեով մարմնի ցորձերը սպանանք։ Այդպես ասում աստու խոսքը Սուրբ ոգեով մենք կարող ենք հին բնության գործերը սpanել ինչպես երբ գտնվենք հոգու ազդեցության տակ մարմնի գործերը սpanել այս սpanել ասածը ինչպես հասկանանք օրինակ հրացանը վերցնենք եւ կրակենք հա հնարավոր է նոմապար գործառությունից դուրս դնենք տող աղավնին մշտապես կծհարի օծի գլխին որ այդ անորեն դուրս չկա մեկուսացնենք հին բնությունը այն մեզ հետ միչև գերեզման պիտի գա ի վերջո գերեզմանում վերջնական նրա հարցերը պիտի լուծեն բայց քանի դեռ այս կյանքի մեջ ենք այն հանդիսանում է սատանայի լրտեսը գործակալը մեր մեջ ուրեմն մի դի այդ բaikara նրա դեմ տանենք մեկուսացնենք isolate izolatսնենք որpիսին նա չկարողանա գործի ներքին չսնուցանենք այսինքն առիթ չտանք պետրոս արաքյալի ինչ ասած արթուն կեցեք զգոն եղեք որովհետեւ սատանան ձեր չորս կողմը ինչի համ արե պատթվում մեր հավիտենական կյանքը երկնքում պահված է Դրա վրա նա իշխանություն չունի, բայց ինչ կարող է անել, մեզ կարող է մշտապես մեղքի մեջ գցել։ Ուրեմն զգոն լինենք, արթուն գտնվենք, առիթ չտանք անորենին։ Օրինակ, եթե աչքդ քեզ գայթակղեցնում է, հանի։ Եթե տաննես գնա խոհանոց մի բան վերցրու եւ քցի աչքդ աթան։ Էդպե՞ս։ Եթե այդպես լիներ, շուտվանից որը մեկ աչք չեր ունենա, Ո՞շ է տարածյորեն պիտի հասկանանք, թեև պատմության ընթացքում եղել են մարդիկ, որ տարածյորեն են արել, ասել են Հիսուսը չասաց, չեն հասկացել, որ ոչ թե տարածյորեն, այլ միննայի զրկի աչքից այդ մեղսալից բաներից։ Երեթե зерքդ քեզ գայթակղացնում է կտրի։ Ո՞շ թե կացինը պիտի վերցնես կտրես, այլ յետ քաշի зерքդ այն որ գնում էր գողանալու մի արա եւ այս կերպով Տելիսուսի հրանկները բազմաթիվ որ կարող ենք դրանց հնազանդվելով կարողանանք հին մեղավոր բնության վրա հաղթանակներ արցանագրել եւ որևէ տեղ չտանք սատանային ոգքի տեղ չտանք որ մեր հին բնության միջոցով մեր կյանքերի մեջ գործի այսինքն այդ լր, լր, լրտեսին չզոհացնենք Դրա համար շատ կարևոր է կրծնել հիմնվել Աստծո խոսքի վրա։ Այդ խոսքը սեփականացնենք մեր կյանքերի մեջ, թող գործնական դառնան։ Մեր մեջ բնակվի այդ խոսքը, արմատներ գցի, եւ ոչ միայն այդքանը, այդ խոսքի համեմատ մեր կյանք դասավորենք այս կյանքի մեջ։ Հիմա նորից անդրադառնանք այն համային, որ հենց սկզբից խոստացանք երկրորդ գոթածի 7-րդ գլուխ եւ առաջի համարը ուստի ցերներ, որտեւ մենք այս խոստումները ունենք, ի՞նչ խոստումներ։ Մենք աստծոworthy ենք, հավիտենական կյանքի ժառանգորդներ ենք, չե՞։ Շատ ու շատ բաներ տեր մեզ տվեց։ Մեր անձերը մարմնի եւ հոգու ամեն կեր պղծությունից մաքրենք։ Ինչպե՞ս։ Ինչպես մակրենք։ Օճար շատ գործածենք։ Մի միայն Աստծո խոսքը։ Աստծո խոսքը մակրում է։ Իս եթե բացվել է, ապա աշխարենք ጢրոճար չէ, այնատեն Հիսուս Քրիստոսի արյունը մեզ ամեն մեղքից կսրբի։ Եվ սրբությունը ի՞նչ անենք։ Կա տալենք գործենք Աստծո երկյուղով։ Որտեւ մենք կանչվեցինք սրբության հետևաբար ծիրոջ արչեվ մեր ապրած կյանքի ամեն օրի համար պատասխան պիտի տանք Բողոս առաքյալը իր կյանքի համար մի հրաշալի նշանաբաներ վերցրել եկեք կարդանք այդ նշանաբանը եւ մենք էլ մեզ համար սեփականացնենք հրաշալի մի օրինակ Գաղատացիներին գրած նամակի երկրորդ գլուխ 20-համար։ Քրիստոսը այդ խաչելա։ Ինչպես Պողոս Արաքյալ, դա Կա, մենք կարող ենք ասել Քրիստոսը այդ խաչելա։ Այո, այո։ Թե մենք անգամ ծնված չենք, բայց, բայց Հիսուս համայն մարդկության մեղկերի համար խաչելավ։ Անցյալի, ի Present-ի եւ Գալիքի Քրիստոսի է հաչելա եւ այլ կենթանի ոչ թե ես, ոչ թե իմ մեղանչական բնությունս, այլ Քրիստոս կենթանի իմ մեջս։ Հիմա ես որ մամնովս կապրեմ, աստծո որդու հավատքով կապրեմ, որին սիրեց եւ իր անձ ինձ համար մատնեց։ Ուրեմն, այս աշխարհի համար մեռած, մեղքին մեռած աստոն կենթանի։ Եվ այդ կեր, կերպ վարվելով մենք կարող ենք պայքարել մեր ներքին ճշտամու լրտեսի դեմ եւ հաղթել նրան աստվածօրդն իր խոսքը եւ ձեզ բոլորիդ յայմատեր Ի Հիսուս Քրիստոսի շնորհքը հայր աստծո սերը եւ սուրբոգո հաղորդությունը աստծո ամեն մեծ զավակի հետ ողլինի ամեն